Հարգելի, սիրելի գործընկերներ, առաջին հերթին ուզում եմ ի սրտե ձեր բոլորին ողջունել։ Շատ հիացած եմ, տպավորված եմ, տեսնելով այս ջերմությունը, դիմավորությունը, գեղեցկությունը։ Առաջին հերթին ասացի ողջունեմ, երկրորդը ուզում եմ ձեզ ասել, ամենակարևորը բոլորդ էլ գիտեք, ես ինչ ասեմ իմ ասածին տերն եմ։ Իմ թիմակիցները այս մի շաբաթ ելույթն են պատրաստում, գրում են, ջնջում են, ներկայացնում են, ու ես այսօր նորից տեսնելով, լսեցի, ասենք թե ելույթները, ես բնական իրական մարդ եմ։ Կյանքը տեսած, օրական աշխատող ընտանիքից, պատկերացնում, ապա գորգոր բաներ չեմ ասում, ինչ որ ասեմ հասկանալով, պատկերացնելով խնդիրը եւ դրա լուծումը։ Դրա համար ես ելույթը տվեցի Արմենին, այլ ես ուզում եմ այն ինչ որ պատկերացնում եմ, ասեմ իմ թիմակիցներին իրենց աչքերի մեջ նայելով։ Իրական կյանքում անհնարին ոչինչ չկա։ Բոլորդ էլ այստեղ հավաքվածները, կան բոլորի հետ հանդիպել եմ, քննարկել եմ, կան ոլորտի, որ մարդիկ ոլորտներում իրենց դերը ունեն, դերակատարությունը, հարգանքը, արդյունավետությունը, ձեռագիրը, իսկ մեծությունը, գիտելիքը, ու շատ տպավորված եմ տվյալ մարդկանցով, որ իրոք ում հետ խոսում ես, որ այսօր այսպես չի լինի, մենք ամբողջ աշխարհի հայությամբ նեղված ենք, կոտրված ենք, պարտված ենք, հարկավոր է սա դնել մի կողմ, այլ միասնական ով ինչ կարող է անել, նա անի։ Հիմնական պետք է լինի արդարության սկզբունքը, որ ասենք թե ով կարա անի, մարդը եթե տվյալ ոլորտից նույնպես տեղյակ չի, այլ եկել է միանգամից պետք է ղեկավարի այդ ոլորտին, բոլորն էլ կոտրված, հիասթափված, պետք է տիրապետես, պետք է փորձ ունես, արդյունք ցույց տված պետք է լինես։ Կապ չունի կուսակցական պատկանելություն, կապ ունի մարդը, արդյունքը, գիտելիքը։ Ես հիմա շատ, ասեմ, մի առավոտ իրիկուն կարող եմ խոսել իրական, բնական են հիմնական խնդիրները, որ մարդիկ մտահոգ են, նեղված են, կոտրված են, հիասթափված են։ Ես Գայկ Ծառուկյանս ամբողջ կյանքս ապրել եմ իմ երկրում։ Իմ երկրում եմ ստեղծել, կառուցել։ Կառուցել եմ գործարաններ, կառուցել եմ դպրոցներ, կառուցել եմ մանկապարտեզներ, կառուցել եմ եկեղեցիներ, կառուցել եմ բնակարաններ, կառուցել եմ հյուրանոցներ, տասնյակ հազարավոր աշխատատեղեր եմ կառուցել։ Ես այս երկրի մարդ եմ, իմ սիրտը ցավում է, իմ ուզածը, որ իմ ժողովուրդը լավ ապրի։ Ես անգիր արած բառեր չեմ ասում։ Ես զրոյից կայացած մարդ եմ, գիտեմ աշխատանքը, կայանալը, հարկավոր է կազմակերպել, չարչարվել, ստեղծել, կամք ունենալ ու կհասնես։ Անպայման կհասնես։ Արել եմ, օգնել եմ, ով դիմել է, բոլոր կարիքավորներին, բոլորն էլ գիտեն, ես շրջում եմ հանրապետության մեջ, եւ բոլորն էլ դա գիտեն, տեղ չկա արած բան չունենամ, տեղ չկա օգնած չլինեմ։ Ասում են, ինչքան որ դու անում ես, Աստված քեզ ավելի շատ է տալիս։ Մարդը պետք է բարի լինի, կամեցող լինի, ու Աստված ավելի շատ կտա։ Սա հիմնական խնդիրն ու մոտեցումը, որ մենք բոլորս միասին, այսօր մի մարդը ոչ մի բան չի կարանի, ով ուզում ես եղի, ուզում ես Ծառուկյան եղի, ով ուզում ես եղի։ Պետք է մարդուն հասկանան, վստահեն, կանգնեն կողքը, որ այդ խնդիրները կարգ չլուծվող խնդիր չկա։ Ես ուշադիր ասեմ, ելույթներն էլ եմ լսում, բայց հիմնական հիմա ես ինչ որ ասեմ, ինքնական կա խնդիրը, կա պրոբլեմը, կա լուծումը։ Ձևն էլ գիտենք, կազմակերպելն էլ գիտենք, ուղղությունն էլ գիտենք։ Այսօր մենք պետություն ունենք, պետություն, որ պետությունը լիարժեք պետք է իրոք աշխատավարձն էլ բարձրացնի, թոշակն էլ բարձրացնի, ասում են բարձրացնենք, բայց ոնց պետք է գումար լինի։ Դրա համար պետությունը ճիշտ քայլեր պետք է կատարի։ Ձևակերպ մենք ինչ ունենք, ինչի հիման վրա պետք է զարգացնենք, որ կարողանա թոշակը բարձրանա, աշխատավարձը բարձրանա, կրթությունն ու առողջապահությունը պետք է անվճար լինի, ժողովուրդ։ Մեր ժողովուրդը 90%-ը վարկի տակ է, առողջապահության ծնողին պետք է վիրահատեն, երեխային պետք է վիրահատեն, գումար չկա, միլիոն, 2 միլիոն, ուրեմն պետք է տունը տանի վարկ, դնի վարկի տակ, որ գումար վերցնի, իմանալով, որ ինքը դուրս է մնալու, բայց նա չի կարող չկատարել։ Այսինքն պետությունը պարտավոր է կազմակերպի, բյուջեին գումար լինի, որ ինքը կարողանա այդ խնդիրը կարգավորի։ Այո, գույքահարկը պետք է պակասացվի, այսինքն չէ հիմա բարձրացել է 60%, էլի ուզում են 40 էլ բարձրացնեն, չի կարելի։ Դրանք պետք է ժողովրդի մասին մտածվի եւ հարցերը կարգավորվի։ Ես օրեկան հանդիպում եմ տարբեր մարդկանց հետ, դասախոս, բժիշկ, գիտնական, արվեստագետ, ծառայող, գյուղացի, որոնց բանվոր, խոսալով եւ մարդկանց մոտ լսում եմ ընտրություններից առաջ, որ պարոն Ծառուկյան ասում, այ որ մեկը լինի, որ լիարժեք ասենք, թե ինքը անձնական շահ չունենա, որ հիմնական իր պաշտոնի համար չպայքարի, այ կազմակերպին լավ մարդկանց համախմբի, այն մարդիկ, ովքեր ոլորտ են զարգացնում, ովքեր իրոք ձեռագիր ունեն, գիտելիք ունեն, փորձ ունեն, որ կարողանան համախմբել միասնական, ժողովուրդն էլ կայնի կողքը դա իրականացնի։ Այսօր ես որոշել եմ, որ ժողովրդի ցանկությունը մենք պետք է կատարենք։ Ես Ծառուկյանս ոչ անձնական շահ ունեմ, ոչ էլ որևէ պաշտոնի ցանկություն ունեմ։ Ես դա հայտարարել եմ մեկ անգամ ևս հայտարարում եմ։ Պատրաստ եմ միասնական կազմակերպելու, աջակցելու, ստեղծելու, որ մենք այս վիճակից դուրս գանք։ Ազգովի։ Հիմնականում թե կազմը ստեղծելը, կառավարական կառավարության կազմը ստեղծելը, ոլորտների նախարարներ նշանակելը, պետք է կապ չունենա կուսակցության հետ, ազգանունի հետ, բնակավայրի հետ, կապ պետք է ունենա մարդու արածը, ապրածը, իր արդյունքը, որ տվյալ ոլորտում, տվյալ մարդին ճանաչում էր, որ ինքը այդ ոլորտը լիարժեք տիրապետում է։ Տիրապետում է ամեն ինչով, արդյունավետ կարողացել է կազմակերպի, որ մենք այսօրին ենք, այդ սխալ նշանակումներն են, որ մարդը 50 տարի ոչ մի բան չի արել, 45 տարի, եւ այսօր ղեկավարում է։ Եթե մարդը փորձ չունի, չի տիրապետում ոլորտը, ոնց կարա ղեկավարի։ Մարդիկ կան 25 տարի վարչության պետ աշխատում, փոխնախարար աշխատում, որը տիրապետում է սկզբունքը, ոնց պետք է անեն, ոնց կազմակերպեն։ Ես նորից եմ ուզում ասել, այսօր անհնարին ոչինչ չկա։ Պետք է մենք կազմակերպենք միասնական, իրար կողքի լինենք, բոլորս էլ երեխաներ ունենք, որ պետք է կարողանանք այդ երեխաներին այս վիճակից հանելու, որ խեղճացած, պարտված վիճակում մենք չթողենք մեր երեխաներին։ Իրոք դա միանշանակ պետք է միասնական լինել, իրար կողքի կանգնել։ Ես ու դա իրականություն դարձնենք, անհնարին ոչինչ չկա։ Այսօր մենք ասում ենք, որ մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ երաշխված թուղթը ստորագրած լինի եւ հզոր պետություններից 4-5-ը, որը երաշխավորի, որ իրենք երաշխավորում են խաղաղությունը, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի, պատերազմը մոռանա, սկսի տնտեսության զարգացման, իր երկրի ժողովրդի բարեկեցության հարցով։ Այսօր եթե ասում են սեպտեմբերին պատերազմ ա լինելու, կամ որևէ ինչ որ պարտավորություն չկատարելու դեպքում պատերազմ ա լինելու։ Լավ, ժողովուրդ ջան, դա համարում եք դուք խաղաղություն։ Խաղաղությունը պետք է երաշխավորած լինի, որ մարդիկ դա մոռանան։ Ես շրջում եմ տարածքով, ժողովրդի հետ հանդիպելով, նայելով իրոք սիրտս ցավում է։ Մարդիկ, որ ասենք այսօր գյուղացին, որ այսօր մենք ունենք 470 հազար հեկտար հող, որը 140-ն է մշակվում։ Մարդիկ նստած պատերի տակ, պարտքերի, վարկերի տակ։ Գյուղացին բերք ու բարիք ստեղծող է, որ նա պետք է կարողանա ստեղծի, սահման պահող է գյուղացին։ Պետք է տրամադրեն, հատկացնեն, ինչ որ անհրաժեշտ է գյուղացուն, իր հողատարածքի չափով, որ այդ մարդը բերք ու բարիք ստեղծի մեր ժողովրդի համար, սահմանը պահի, որ այդքան թանկություն էլ չլինի, որ դրսից այդքան ներկրում էլ չլինի։ Մեր այսօր երիտասարդությունը, որը մենք միշտ ասում ենք, մեր արժանի փոխարինողներն են, մեր երկիր պահողներն են։ Իրանց ցավը տանեմ, այո, ինչ որ կա, երիտասարդները մեր ապագան են։ Ծրագիրը կազմելուց, առաջարկ Հայաստանին ծրագիրը երբ որ կազմել ենք, ես իրոք նոր ծրագրի ձև ենք մշակել, որ ասենք թե ոչ թե մարդիկ կաբինետում նստած լուրջ դեմքերով ծրագիր են կազմում, այսլեն ոչ, հանդիպեք ոլորտի մարդկանց հետ, ժողովրդի հետ, եւ կենտրոն հեռուստաընկերությունը օրը 10 հոգի հրավիրում է, քննարկում են տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, ծրագիրը կազմել են ժողովուրդը, իրենց խնդիրն ու պրոբլեմը ասելով, լավ մասնագետների, մեր մասնագետների հետ կազմեն ծրագիրը։ Ինչն է խնդիրը, ինչ է պրոբլեմը եւ ինչ է դրա լուծումը։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ առաջի հերթին հանձնարարեցի, որ մենք մեր երիտասարդությանը հանձնարարենք մասնակցեն մրցույթին, երիտասարդությունը, ուսանողությունը ներկայացնի իրենց խնդիրն ու պրոբլեմը որն է այսօր։ Ու 15-20 օր անցել է, Իվետային ասում եմ, Իվետա, առաջարկ կա ուսանողության կողմից, ասում եմ, մի հատ, երկու հատ, պարոն Ծառուկյան, Ես անհանգստանում, ասում եմ, լավ, իրոք, որ դե այսօր խոսում են, չէ, որ մեր երիտասարդությանը ոչ մի բան չի հետաքրքրում։ Ոչ մի բան, ոչ երկիրը, ոչ ժողովուրդը։ Ասում եմ, կարող է իրոք այդպես է։ Մտահոգվել է, մտածում եմ։ Ու հանկարծակի Հադի Սարի հետ Քրիստոսի արձանի շինարարությանը ուսանողի ինձ հարց է տալիս։ Ես ինչ ասում եմ, իրական փաստացի դոկումենտալ եմ ասում։ Բա պարոն Ծառուկյան, կարելի է ձեզ մի հարց։ Ասում եմ, խնդրեմ, տվեք։ Բա այդ մրցույթը, որ կազմակերպել եք, արդարացի ա լինելու։ Ասում եմ, իհարկե, եթե մրցույթ ենք, այդ արդարացի պետք է լինի։ Ես անձամբ հետևելու եմ, լիարժեք նայելու եմ, եւ դա մրցույթը կայանալու է, ես էլ հետևելու եմ։ Ու մի շաբաթ հետո 4-ից 500 առաջարկ եկել է, մասնակցել ենք, հատուկ Իվետային հանձնարարել եմ մեկ անգամ ես ուշադիր եղի, ես էլ եմ գալու նայեմ, եւ նայել ենք մեկը մյուսից ավելի լավ առաջարկ, բանիմաց, խելացի, լավ երիտասարդություն ունենք մենք։ Իրոք, մենք պետք է երիտասարդությանը չկոտրենք, պետք է արդարացի լինի, որ մարդիկ կարողանան, ասում են, հույսով, հավատով սովորում են, պատրաստում են, որ պետք է անցնեն աշխատանքի, պիտանի լինեն, քարը քարին դնեն, երկիրը կառուցեն, լավ ապրեն, ընտանիք կազմեն։ Ուսանողը ինձ ասում է, այդ վերջացնեմ նոր։ Որտեղից մենք, ասենք, մոտ 100-ից 150 առաջարկ ընդունեցինք, որը շատ այսօրվա անհրաժեշտ իրոք խնդիրներն էր, եւ ես իրենց հրավիրեցի, որ ասեցի, եկեք մեր ընտանիք, մեծ ընտանիք, միասնական այդ ծրագրերի կյանքի կոչենք ձեր գլխավորությամբ, ձեր առաջարկով։ Ու այդպես էլ եղավ, եկան եւ այդ հարցով զբաղվում ենք։ Ուսանողը ինձ հարց է տալի, պարոն Ծառուկյան, դուք այդքան ասում եք, մենք ձեզ վստահում ենք, հավատում ենք քո խոսքերին, կարմիր դիպլոմով ավարտել եմ, ու ինձ աշխատանք չկա։ Այսինքն հասարակ բան, ժողովուրդ ջան, ձեզ եմ ասում։ Հիմա եթե երեխան կարմիր դիպլոմով ավարտել է, երեխան հույս ունենալով հələ չավարտած, 6 ամիս առաջ պետք է առաջարկներ ներկայացնեն իրենց, որ ասեն, ես ինչ տեղ, էս նախարարությունում, կառավարությունում, էս բաժնում, էս վարչությունում, էս ինչ տեղերը կան, էս ինչ աշխատավարձով, որ ուսանողը ուսումնասիրի, նա իրան որն է ձեռնատու գնա։ Ոնց կարող է երկրում կարմիր դիպլոմով ավարտած երեխան աշխատանք չունենա։ Չի կարող լինի։ Մարդը, այսինքն, հիասթափված պետք է գնա կամ բանվորություն անի, կամ երկրից գնա, իր գործը գտնի։ Ճիշտ է, թե ոչ։ Պետք է ուշադրություն դարձնենք, այդ հնարավորություն տանք, որ ուսանողությունը պետք է գնահատված լինի, իմանալով, որ հաղթել է ուժեղը, բանիմացը, խելացին, աշխատողը, չարչարվողը։ Փոքր ու միջին բիզնեսից ասեմ, փոքր ու միջին բիզնեսը դա ցանկացած երկրում պետության ողնաշարն է։ Ու մեծամասնությունը ժողովրդի զբաղվում է փոքր ու միջին բիզնեսով։ Այո, նոր Թևանյան ասեց փոքր ու միջին բիզնեսի մասին, որը դա իրոք պետք է հիմք հանդիսանա եւ փոքր ու միջին բիզնեսին պետք է արտոնություն, հրավություն տան, մինչեւ իր կայանալը։ Եթե նա արդեն կայացել է, իր ստեղծածը, իր արտադրանքը, իր մշակածը, կարողանում է իր տունը պահելուց հետո ավելնորդ գումարներ հավաքի, պարզ է նա պարտավոր է արդեն հարկեր վճարելու։ Բայց այն նորածիլ ծիլերը հələ չծլած, որ կարողանա, պետք է ասենք, թե չորանա հարկերի տակ, տուրքերի տակ, դա արդեն երկիրը չի զարգանա։ Ես հասարակ բան ասեմ, ժողովուրդ, ինչ որ ասում եմ, իրական եմ ասում։ Ինձ դիմել են փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչներ, որ տեղ հատկացնեմ, իրենց տեղից հանել էին, հատկացրել եմ, տվել եմ, կառուցել եմ, ասում եմ, ժողովուրդ ջան, Orange Mall-ի մասին եմ ասում, սաղդ էլ երևի ծանոթ ունեք, բարեկամ ունեք, կարաք հարցնեք, կարող է եւ այստեղ նստած մարդկանցից էլ լինեն։ Կառուցել եմ, հանձնել եմ, ասեմ, 1 տարի ձեզ ժամկետ, դուք ոչ մի վարկ մի վճարեք, գնացեք, կայացեք ձեր վարկերը, պարտքերը փակեք, ճանաչում ձեռք բերեք։ Մի տարի հետո լրացել է, մոտեցել են։ Պարոն Ծառուկյան, շատ շնորհակալ ենք, ահագին կարգավորվել ենք, մեջներս ուղղել ենք, բայց որ մի տարի էլ ժամանակ տաս, շատ շնորհակալ կլինենք, մենք էլ ենք ուզում լավ ապրենք։ Տեսնեմ, որ ժպիտով, քաղցր, մարդկանց դեպքին փայլքը, ասել եմ, ձեր ցավը տանեմ, մի տարի չէ, 2 տարի եմ ավելացնում։ Ես ժողովուրդ, ես այդ մարդն եմ, կամեցող մարդ եմ, մարդու ուրախությամբ, ժպիտով, լավ ապրելով ես ուրախանում եմ։ Այսօր ով կանի, ասենք, թե 2 տարի ավելացնի, որ ամեն մեկն էլ մոտ 800-ից 1000 խանութը, ամեն մեկն էլ 150-ից 200 հազար դրամ վարձավճար ա վճարում։ Բայց ես կամենում եմ իմ ժողովրդին։ Ինչքան կամենում եմ, Աստված ինձ ավելի շատ ա տալիս։ Ասում եմ, կարաք հարցնեք մարդկանց, որ այդպես ա, թե այդպես չի։ Լիարժեք մարդը պետք է կամեցող լինի։ Ես իմ երկրով ուրախանում եմ, իմ ժողովրդով հպարտանում եմ։ Մենք հայ ենք, միայն ու միայն մենք պետք է կարողանանք միասնական լինել, իրար կողքի կանգնել։ Ես ասել եմ ամբողջ ժողովրդին, որ ես չեմ ուզում վարչապետ, ձեր ցավը տանեմ, չասեք Ծառուկյանը հելել է իր վարչապետության համար, մտել է ժողովրդին համոզում է։ Ոչ, ես չեմ ուզում, դա ծանր աշխատանք է։ Ես ասենք թե այսօր կան, որ հիմնականում մենք մեր թիմով պետք է ընտրենք, դուք էլ ներկա պետք է լինեք այդ թեկնածուներին, ովքեր կարող են դա անել, այնպես որ հաստատ 100% ես խոսք չեմ տվել կամ Պետրոսյանն է, Պողոսյանն է, ոչ, այն մարդը, ով կարող է ծանրությունը բարձրացնի, որտեւ այսօր մենք ծանր վիճակում ենք։ Մենք պետք է կարողանանք կազմակերպել մեր պատկերացրած, առաջարկած Հայաստանը ամենալավը պետք է լինի։ Ոնց որ Ոնց որ այսօր ես կառուցում եմ, իմ ուշադրությունը այսօր Հիսուսի արձանն է, որ մեր հայ ժողովուրդը ասելու բան ունենա, որ մենք ասենք մենք աշխարհի առաջի քրիստոնյանն ենք եւ ամենազորեղը, ամենահզորը, ազդեցիկը, ամենաբարձրը մենք ենք, հայերս ենք, 101 մետր բարձրությամբ, որ մենք որպես հայ հպարտանանք, ասելու բան ունենանք։ Տեսնելով, որ ամբողջ աշխարհը դրա մասին խոսում է, արդեն մյուսն էլ որոշել են, որ Նոյան տապանը դնեմ։ Դա մեր պատմական հարստությունն է։ Մենք չենք կարողանում մեր եղածը աշխարհին ցույց տանք, ժողովուրդ։ Մենք աշխատող ժողովուրդ ենք, հյուրասեր ժողովուրդ ենք։ Ժողովրդին ասում եմ, ժողովուրդ ջան, ինձ ձայն մի տվեք, բայց գոնե գնացեք մասնակցեք։ Դուք ձեր մեջ գյուղով հավաքվեք կամ թաղով հավաքվեք, քննարկեք ով կարա դա անի։ Մարդը խոսում է, որ ընդհանրապես կյանքում քարը քարին չի դրել, քարը քարին չի դրել։ 100 դոլար գումար չի վաստակել, բայց խոսում է կառավարությունից, խոսում է ճոխությունից։ Պետք է կապ ունենաս, անցած ճանապարհ ունենաս, փորձ ունենաս, պատկերացում ունենաս։ Այսօր մեր երկիրը ինչ ունի, ինչ որ Աստված մեզ տվել է, դա ասենք թե հանքերեն, ինչ որ մեր ժողովուրդը ինչի ընդունակ, ինչի պահանջարկ կա, տարածաշրջանում ինչ տեղում ենք, որ կարանք եւ կամուրջ հանդիսանանք, կարանք կազմակերպենք, մենք ոչ մեկի հետ թշնամի պետք է չլինենք, ժողովուրդ։ Այնով որ սարքում է ռուսամետ, արևմտամետ, նրանք մեր միայն ցանկանում են հարաբերությունները փչացնել մեր թշնամիները։ Մենք բոլորի հետ լավ պետք է լինենք, կարողանանք ճիշտ կազմակերպել, ի օգուտ մեր երկրի, մեր ժողովրդի, մեր պետության պետականության համար։ Ասեմ, դժվար բաներ չեմ ասում։ Ես կյանքի դպրոցը Հարվարդ չեմ ավարտել, բայց կյանքի դպրոցը 5-ով ավարտել եմ։ Ցանկացած ոլորտ տիրապետում եմ, ցանկացած մարդկային հարաբերություն, հարգանք, ամենակարևորը այդ բոլորը պետք է պահվի, պահպանվի։ Ես կարող եմ ժամերով խոսել ցանկացած ոլորտից, ինչից ասեք, ոնց է պետք, ինչ անենք, որ ինչ դառնա։ Ես նորից եմ ուզում ասել, որ սովորական աշխատողի ընտանիքից եմ եղել, իմ ընտանիքով աշխատելով, կազմակերպելով, չարչարվելով, մշակելով ու այդ գումարը գումարի վրա դնելով ճիշտ ուղղությամբ վերցնել, վերցրել ենք քանդածը, ավիրվածը, սարքել ենք, զարգացրել ենք։ Երբ որ վերցրել եմ Օլիմպիական կոմիտեն, երկու օլիմպիական խաղեր, մեդալ չենք ունեցել, ոչ մի հատ։ Ես մտածել եմ ծանր կլինես, բայց կարողացել եմ հավաքել իմ թիմին։ Քննարկել ենք, դրել ենք, գումարներ ենք դրել, դպրոցներ ենք կառուցել, գույք ենք տվել, թոշակներ ենք նշան։ Եվ մյուս օլիմպիական խաղերին արդեն 6 հատ մեդալ ենք ունեցել։ Պարզ է, ոսկի չի եղել, բայց 6 ունեցել ենք։ Ինչի համար եմ դա ասում։ Դա ասում եմ, որ անհնարին բան չկա, ժողովուրդ։ Միասնական պետք է լինենք, իրար կողք կանգնենք։ Ով կար անի, նա պետք է անի։ Ծանոթ բարեկամով պետք է չլինի, կուսակցական պատկանելությամբ պետք է չլինի։ Սա հիմնական խնդիր է, որ դա մենք կարող ենք անել։ Ամենակարևորը մեկ էլ ուզում եմ ասել, ես ասենք թե միշտ ասել եմ, հայ կինը, հայ մայրը աշխարհում միակն է, տարբերում է բոլոր կանացից։ Նրանք միայն մտածում են իրենց ընտանիքի, իրենց բալիկների, իրենց ամուսնու համար, անեն, դնեն, կազմակերպեն, դաստիարակեն, լվան, թափեն ու բացի դա իրանց հերոս ցավը տանեմ, որ նայելով պատերազմը եղել, կինը իր հերոսին կորցրել է, 40-45 տարեկան, 50 տարեկան կին, բայց նա պայքարելով, չկոտրվելով, նորից լույս աշխարհ է բերում նմանակին, որ կարողանա դրա աշխարհին ապացուցի, որ հայ ազգը կոտրվող չի, նա պայքարող է, որ դա էլ անում է իրեն համար։ որպես մխիթարանք աշխարհին, աշխարհի բոլոր կանայք տվյալ տիպի չեն, նրանք կարող է 40-ից հետո տենց մասին չմտածեն, բայց 50 տարեկան կինը աշխարհին ցույց տալու համար, ապացուցելու համար, որ մենք ուժեղ ենք, հզոր ենք, մենք ոչ մի բանից չենք վախում։ Ու ես ուզում եմ մի հատ բոլոր տղամարդիկ ոտքի վրա ծափարենք մեծ կանաց։ Հալալ ա իրանց, Աստված պահապան մեր բոլոր կանաց։ Թող իրենց ընտանիքներից անպակաս լինեն։ Միշտ ուրախ առիթներով հանդիպենք։ Ես ձեզ բոլորին ուզում եմ ասել, այսօր հիմնականում մենք Առաջարկ Հայաստանի ծրագիրը կազմել ենք։ Համախմբել ենք հարյուրավոր մարդկանց, բանիմաց, գրագետ մարդկանց։ Այստեղ էլ կան նստած եւ 100 այսքան ավելի, որ սպասում են մեզ, միասնական աշխատանքի անցնենք, կարողանանք ուսուսի տված այդ ծրագրերը իրականացնենք, կյանքի կոչենք։ Ես նորից եմ ասում, ավելի վատ վիճակում են եղել, բայց կարևորը պետք է բանիմաց, խելացի, ծրագրավորված, որ ամեն ոլորտի մարդ իմանա իր մասին մտածող կա։ Պետությունը ոնց որ ընտանիքի հայրը, դու չես կարող քո ընտանիքի անդամներին մեկին լավ նայես, մեկին վատ նայես։ Նույնն էլ պետությունն է, պետք է կարողանա ստեղծի։ Այսօր 30 տարի թոշակը 30-40 հազար դրամ է։ Ցավը տանեմ, պետք է կազմակերպի, ինչ արտադրենք, ինչ ստեղծենք, ինչ կարողանանք համատեղ, միասնական, որ զարգանա, բյուջեն ավելանա, որ թոշակն էլ բարձրանա, դառնա 50 հազար, դառնա 100 հազար, առողջապահությունն էլ որ լինի անվճար, հիմնական ուսումն էլ լինի անվճար, պետք է կարողանանք կազմակերպել, անհնարին ոչինչ չկա։ Պետք է բանիմաց խելացի մարդ, տվյալ ոլորտը զբաղվող, ով զբաղվում է, դա պետք է փորձ ունեցած լինի, ապացուցած լինի, եւ ոլորտի մարդիկ այդ մարդուն ճանաչեն։ Այո, նա ամենալավն էր, պետք է լինի ամենալավը։ Թեկուզ ինքը չի ուզում աշխատ, բայց ժողովուրդը ստիպում է, որ անպայման արի այս ծանրության տակ մտի եւ այս խնդիրը կարգավորի, որ այս վիճակից մենք դուրս գանք։ Անպայման պետք է մասնակցենք, իրար կողք կողքի կանգնած, ոչ մեկին պետք է չնեղացնենք։ Դուք գիտեք, ես ոչ մեկի վրա ցեխ չեմ շպրտում։ Կարաք անեք, արեք։ Ասում եմ, մենք սա կարանք անենք, որը արել ենք, որը պատրաստ ենք, որ ուսսի տված իրար կողքի կանգնած, գնանք առաջ, մեր ծրագրերը իրականացնենք, կյանքի կոչենք, հաղթահարենք, հաղթենք, որ ամբողջ աշխարհը մեզ հարգի, գնահատի, որ մենք կարողանանք այդ խեղճությունից դուրս գանք։ Աստված պահապան մեր բոլորին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան։